Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ ու միացել եք երկրի գլխավոր թոք շոուին եւ հայտնվել կիսաբաց լուսամուտներից ներս։ 7-ամյա Սուրենն ու 7-ամսական Վարդուհին այս կյանքում ստացան ամենակարևորը՝ սիրող ու փայփայող ծնողներ ու հարազատներ։ Սակայն գլխի վերևում ամուր տանիքի փոխարեն նրանց բաժին հասավ հարևանի խոզաբունը։ Այս ընտանիքի հայրը Սարգիս Նազամյանը, այլևս չցանկանալով ականատես լինել սեփական երեխաների զրկանքներին, դիմում է ծայրահեղ քայլի։ Էսա։ Իմ հարևանն ու ես չէի, իմ ամուսնի մա չկար։ Ինչ սարսափելի արարքի դրդեց սոցիալական ծանր վիճակը Սարգիսին, ինչպես աչալուրջ ծնողների շնորհիվ այս ընտանիքի ամենակրտսեր անդամը հրաշքով փրկվեց, կիմանանք երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Երջանկության խոզաբուն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մանուկ ասակի ձրկված լինելով ծնողների հետ ապրելու հնարավորությունից նա կարծես իր կյանքում էլ սեփական սխալները շարունակեց։ Դիմավորում ենք Մարիամ Սարգսյանին։ Բարի երեկո։ Եվ այսպես դուք ծնվում եք մի ընտանիքում, որտեղ արդեն ձեր մայրը Նվարդը մեկ անգամ ամուսնացած եղել է, որտեղ երկու երեխա է ունեցել արդեն, եւ դուք էլ այդ ընտանիքում ծնված երկրորդ ամուսնությունից 8-րդ երեխան եք։ Այո։ Հա։ 10-րդ երեխան ընդհանուր առմամբ, հա, ձեր քույրիկ հարազատ եւ նույն մայրիկից տարբեր հայրիկներից երեխան է։ Այո, 8 երեխեքը հալար հորից ենք, երկուսներ մեմուս հորից ենք։ Շատ լավ, դուք այսպես 8 երեխաներից միակն եք կարծես, որը չի տեսել իր հայրիկին։ Այո, վերջինը ես եմ եղել, որ իմ հայրիկին չեմ տեսել։ Ինչու, ինչ պատահեց հայրիկի հետ։ Գնաց Ռուսաստան, աղջիկները հետևից անցել եւ չի վերադարձել։ Քանի տարեկան է եղել ձեր հայրը, որ ունեցել է արդեն 8 երեխա եւ դեռ աղջիկների հետևից ընկնելով է զբաղված եղել։ Իմ մայրիկը սակվելա 16 տարեկանից։ Ահա։ Հայրիկը քանի տարեկան է եղել։ Հայրիկը մամայիցս պսիկա եղել։ Ահա։ 14 տարեկան եղա, թե 15 տարեկան։ Հետո գնացելա Ռուսաստան, ունեցել ենք ամնա մեծ աղբես թողելա, որտեղ վիճակին հղի, թողել գնացել Ռուսաստան, էլի։ Գնացել Ռուսաստան, իմացել որ երեխան ազատվել է, հելը եկել է։ Էլի մեր նույն պատմությունը, էլի հղի թողեմ մորս, էլի թողել գնացել։ Գնացել եկել է դեռ։ Այսինքն ոնց հասկանում եմ, ամեն անգամ գալով կարոտը առնելուց Ռուսաստանի դաշնությունից հղի էր թողում ու գնում։ Էլ գնում էր։ Վերջինը իմն է հասնում, իմանա որ մաման հղի մամաս հղի ալի։ Էլի նույն պատճառով է հղի։ Այո, մամաս հղի ա եղել։ Ահա։ Վերջը տենց հայ մամաս չի ընդունե։ Ասել է չկա, ասենցի պետք չես։ Որտեվ գիտեր որ ձեզանից հետո էլ պիտի երեխա ծնվի երևի։ Չէ։ Արդեն հերիքա բոլա որ մայրիկը ստանջված։ Լավ, ինչի՞ ձեր մայրիկը չէր, այսպես չգիտեմ, ընդիմանում, որոշ քայլեր ձեռնարկում այնուամենայնիվ այդ ծնարտադրությունը դադարեցնելու համար։ Ինքը չէր ուզում, բայց ունեցավ այն, ինչ մանամ։ Չեմ ուզում դիր գրպանս տարբերակը կարող էր այստեղ գործել, եթե խոսքը երեխաների մասին չլիներ։ Հիմա տենց տասով 8 երեխա ունեցա։ Գիտեք ինչ, այս կյանքում իմ ամենաչսիրելի արտահայտությունն է դա, որովհետև ես կարծում եմ, որ այդպես երբեք չի ստացվում։ Որովհետև յուրաքանչյուր հարցում մեր քայլերն են տանում նրան, որ իրավիճակը այդպես է լինում, բայց այդպես չի ստացվում, դա չի կարող լինել ուղղակի, որովհետև չի կարող չլինել մեկը դրա պատասխանատուն, հասկանում եք։ Եթե ձեր հայրն է եղել, հասկանանք, հայրն է, մայրն է եղել, բայց իքանի որ երեխաների մասին է խոսքը, այստեղ առանց երկուսի մասնակցության գործը գլուխ չեր գա։ Հիմա ինքը էլ ծեվի աղե Մամասը վերջում չընդունեցել է, չգիտեմ։ Լավ, դուք երբևէ չեք ուզեցել տեսնել ձեր հորը, ծանոթանալ նրա հետ։ Չեմ ուզում, երբ որ չեմ ուզելու։ Ինչի՞։ Ինքը որ ինձ չի պահի, չի հիշում, որ աղջիկ երեխա ունի։ Լավ, ձեզ բնականաբար 10-ին էլ մայրկա այդ վիճակում ես հասկանում եմ, որ չէր կարող պահել։ Չէ, այո, չի կարացել պահի։ Ահա։
Իրեք երեքին մամաս տարելա մակատոն։ Դուք էլ շարքը շարունակելով ինքնուրույն եք գնացել մակատոն։ Ես եմ գնացել, այո, ես ինքնուրույն գնացել եմ։ Ահա։ Չէ, բայց դուք ինչ գիտեիք մանկատան մասին։ Դուք պիտի պատկերացում ունենայիք, չէ՞, թե ուր եք գնում ու ինչի եք գնում։ Տեսել եմ տելեզով շատ մարդկանց ոտանում են։ Դրա համար ես իմ օրս խղճալով գնացել եմ մակատոն։ Ես եմ ասում օրս։ Մայրիկը շարունակում էր ձեր մանկատանը գտնվելու ժամանակահատվածում շփվել ձեզ հետ։ Այո, գնում, գալիս, տանում։ Ահա։ Վերջը տենց մնացին մակատոն։ Աշխատում էր մայրիկը այդ ընթացքում, Մարիա։ Մայրիկս այո, աշխատում է, հավաքարություն էր աշխատում։ Դուք 7-րդ դասարանում եք լինում, երբ Հենրիխը գալիս է ձեր ետևից։ Գալիս է ու տանում այնցի։ Ո՞ր է տանում։ Տուն։ Տուն է տանում, ես ասեմ։ Որստե չեմ ուզում, իմ ախպերս, իմ քուրս որ գնացել աստից, ես չեմ մնալու ստե։ Իսկ Հենրիխը ինչի եկավ ձեր ետևից։ Որտեն քուր ու ախպերս գնացին պրծանտից։ Դե համար ասում, մենակ մնամի չանեմ, ես էլ եթամ։ Ներողություն, ցիտեմ ձեզ, պրծանտից ինչ է նշանակում։ Դպրոցից էլի։ Ահա, դա ձեր համար վատ հիշողությունների տեղ է։ Չէ, վատը չէ, լավն է, բայց չի ուզում նայի։ Որովհետև եթե դուք ինքնակամ կարծել եք, որ մայրիկից բաժանն ապրել է մանկատանը, շատ ավելի լավ է, տարօրինակ եմ համարում, որ այնուամենայնիվ վատ հիշողություններ ունեք դրա հետ կապված։ Ես շատ եմ մայրիկին սիրում։ Դրա համար չէ կարող միջի վերջ մնայի։ 7-րդ դասանում դուրս եկաք դպրոցից եղբոր հորդորով եւ խնդրանքով, հա, ու սկսեցիք աշխատել։ Գնացին տուն։ Մի ամիս մնաց, հետո ասում եմ, ես ուզում եմ աշխատել։ Չէ, բալ ասես, մի աշխատի։ Ախպենը դա աշխատեն, կապրենք, ասում մամա, չէ, ես իմ ախպենի պիտի թինգուն կլինեմ։ Գնացեմ ջերմոցա։ Քախան եմ անում, աշխատում եմ։ Քախանը պրծավ, հա, ամոթ բան չէ, դի հավաքարությունը մարե։ Աշխատել եմ։ Աշխատեցիք, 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 մինչև Աբրահամը, ձեր մյուս եղբայրը, կրկին պատճառ հանդիսացավ կրկին մեծ գլոբալ փոփոխությունների կյանքում։ Այս անգամ ձեր կյանքում հայտնվեց ասպետը։ Ահա։ Գնա ախպերս նոբարաշեն աշխատում էր։ Ահա։ Ես է գնա մամաս ասած բալա տուն մի մնաք, էլի այդ էթա ախպորը տուն։ Ես գնաց ախպորսյանը։ Ահա։ Ախպորս տնալու տենց իմ ամուսինս ընդեղ էր։ Տեսակ Սարգսին։ Այո, տեսան Սարգսին, Սարգսների դի տեսավ իար հավանեցինք։ Ինչ գոր անցավ, եկա նշանելու։ Ինչ գոր հետո նշան։ Այդ որքան տպավորիչ պիտի լիներ հանդիպումը այնտեղ, որտեղ դու գերչանկություն էիք փնտրում, իսկ դա ցավոք սրտի ձեր պարագայում խոզաբունն է եղել, որովհետև խոզի ֆերմայում եք հենց դուք ծանոթացել։ Այո, ընդեղ եմ ծանոթացել։ Եվ խոզերով զբաղվելու նրանց խնամքի ժամանակ ձեր ծանոթությունը տեղի ունեցավ։ Ինքը գասել միշտ իմ ախպորտու։ Լավ, Սարգիս այդ 5 օրերի ընթացքում ինչպես կարողացավ ձեզ գրավել, որ գրավեց։ Ինչպես։ Ինչպես եկավ, տեսավ, ախպորս ասաց, ես հավանում եմ քրոջը։ Ախպորը գրավեց։ Չէ, ախպորս մոտիկաց ասաց, ես հավանում եմ քրոջը։ Ահա։ Ու տենց իմ հետ խոսացին։ Ինչի՞ց մասին էր խոսում ձեր այդ Սարգիսը։ Որ լավ կլինի վերջը, կփսակենք, լավ կլինի, երջանիկ կլինենք։ Ես էլ համաձայնվա։ Դե հավանեցիք նրան որպես տղամարդ։ Թե հավատացիք նրա խոսքերին։ Չէ, ես հավանեցի միան։ Իրան հավանեցի։ Այո, համ աշխատանքը, համ իրան, ես հավանեցի։ Այսինքն ձեզ չխանգարեց նույնիսկ այն, որ Սարգիսը տուն չունի, խնդիրներ ունի եւ այլն եւ այլն։ Դուք հավանել եք տղայուն, տղամարդուն եւ ուզում եք կյանք կապել նրա հետ։ Այո։ Ինձ տունը հետա քրքի չի։ Ինքը մինակ աշխատի, պահի, ընտանիք կազմի։ Կամաս կամաս տունը կստեղծի, բայց չեղավ։ Սարգիսի մոտ էլ դժվարություններ եղել էին, երբ առողջական խնդիրների պատճառով մայրիկի նրանք ստիպված էին եղել, այո, զրկվել բնականաբար։ Այո, եղել է։ Սարգիսի ինքը գնացել է ծառայությամբ Սարգիսը։ Անդեղ թուրքերի բերանազո եղե, իալեզու շուշուտ կուլայթում։ Սարգիսը գալիս է տուն։ Դենց Հիվանդանում եմ։ Տունը ծախին, հորական տունը Սարգսի, որ մորը բուժեն, ասում են հիվանդություն ունի։ Ճիշտ է, ես չեմ տեսել այս տունը, բայց ծախել են։ Դենց իմացել եմ, էլի։
Լավ, դուք ուր հարց գնացիք, բա։ Գնացել ենք, Վարձով ենք մնում։ Ահա։ Տուն ենք ճարել, Վարձով գնացինք մնացինք։ Անդից գնացինք մնացինք, գումարի հարց եղավ։ Ահա։ Տենց Վարձեցել ենք։ Ահա։ Գնացինք Մամացյան, իմ էլ մամաս չէր մահացել։ Մամայստուն էլ մնացինք երկար ժամանակ։ Հետո Սաքոն ասեց, ի՞նչ կա մնամ իմ զոնքաչ տուն։ Էնը մեթանք միտեղ ապրենք, ասեն Սաքո ջան, մնանք միջև, տնանք տան հարց կլնի, թե չէ։ Ասաց չէ, ես խի տղամարդ չեմ, կետան տուն կճարեմ, կապրենք։ Գնացինք, հիմնակն էլ մնացինք, խոս պահելու էլի։ Գնալ մենք գնդե, խոզ ենք պահում, աշխատում ենք, որ խոզերը ծախին, հիմնակից արդեն մեզի հանեցին։ Ասինք Սաքո, որ հիմնակից հանինք, հենենք, հետանք նորք, հիմա որ մենք արդեն մնում ենք այդտեղ։ Ձեզ անդա ձեր հարազատները, հա, մայրիկը, ումից դուք ժաման, ում ու նվարդին տիկին ուզում էիք դժվարություն չավելացնեիք, հա, չտայիք դժվարություն, անդա ասում էր վերադարձիր, արի ինձ մոտ ապրիր, վեդիում, եւ այլն, եւ այլն, բայց դու… Միշտ դիմերը կանչում եմ, ես չէի ուզում։ Ինչի՞։ Որտեղ իմ 5-6 ախպեր ունեի, ես կյանքում տուն չեն մնա, չէի թա, իմ հարցներ ո՞տ է մնային, դրա համար ես չէի ուզում։ Սոցիալական այդ ծանը իրավիճակը, դրությունը հանդիսանում է պատճառ ու հանգամանքները եւս, որոնք պատահում են ձեր կյանքում, որ դուք ձեր ու ձեր ամուսնու առաջին հղի երեխաներին կորցնում եք հղիությունը ընդհանրապես։ Հղիությունը ես կորցնում եմ այս մոմենտով։ Սարգիսը բանը Արտաշատ Վարձով էր մնում, ես իմ մորտուն էր։ Գնացեմ, ասեմ մամա, ասեմ, այդ ամտենամ Սաքոն, աշխատում է, թե չէ, բալա ասեց, այդ վիճակուն մի գնա Արտաշատ հասի։ Ասում չէ, մամ ջան, այդ ամտենամ, ոնց է, ինչ է, ինչ են ուտում, հենեմ, այդ ամ, չէ, վերցնեմ, բերեմ, ստեղ։ Գնամ, գիսուրս նստածը, ասում, մամ ջան, ինչ է եղել։ Ասաց, ինչ պիտի լինի, բալա ջան, Սաքոն գնում աշխատում է, փողը չեն տալիս։ Ասում, ոչ թե չեն տալիս։ Այդմեմ Հարվանի դուրը ծեծում եմ, ում տուն աշխատել է, կանչում եմ, դուր չի ենում, էլ եմ կանչում, տենամ դուր չի ենում, էյկած շուն կար։ Երեխ, փորձում ես ին ամսական էի, տենց հետ են դառնում, որ էդ ամպտուն, էյկու շները ես ոտս բռնում են, գալիս եմ տուն, կապտած վիճակին եմ եղնում, ասում եմ, վիճակս վատ, ասում եմ, չեմ կարա, էլի շարժվեմ ես։ Ասման չի այ բալ, ասում շունը կծել է, ես կծեց յան չէի ասում, որ շունը կծել էր, վերջը տենում եմ, որ խորնա շունը կծել, արաղով, բանով, անում են, տենում եմ, ասում եմ, ցավերս բռնում, չեմ կարտի մանամ, ատենց… Երկրորդ երեխան էլ ուղակյորեն Սառոցի վրա վայրենքներու պատճառով… Լավ, ինձ կասեք ձեր այսպես բնակավայրերի ցանկը, դուք որտեղ եք ապրել կյանքում։ Կյանքում ենք ապրել ենք Էսյան, Էյան, ես իմ երեխով, Սուրը ևս, փարկացում է իմ օտնամ, իմ երեխան։ Էյանով ես քնել եմ քուչեքը, դրսներն եմ քնել, աթորների վրեն եմ քնել։ Կներեք, իհարկե հարց տամ, ինչ որ սենց սկսեցիք, Սարգիսը ձեր ամուսինը, որ հավանեցիք, որոշեցիք ապրել, ինչի չգնացիք իրենց տուն, անորոշ մնաց, դա մայր ունի, ես ինձ թված մայր չունի։ Մայրը տուն չունի։ Բա, հա, տուն չունի, վաճան, որտեղ էր ապրում։ Իա մայրն էլ էր, Էսյան, Էյան մնում էին։ Հա, պարզ է։ Իսկ եղբայրդ, որ ասեց ամուսնացեք, ինչ-որ առաջարկ չարեց ձեզ ինչ-որ տեղ գնալ ապրելու։ Չէ, ոչ մի առաջություն չարեց։ Ոչ մի առաջ։ Ինակ իմ էրները ասում, բայց ես իմ օրս խղճալով չէի ետում, իմ ախպեներս… Դու արդեն մեծացել էիր, չէ, կարող էիր բարիկ բերել մորդ, էլ բերջ չլինեիր, որ խղճում էիր իրեն, չէ, որ աշխատող ես ու չես ամաչում ոչ մի աշխատանքից, կներես իհարկե, ուզում եմ հասկանալ, ինչի չգնացիր կամ… Այն մոմենտով չգնացին, ոտե կաղա այդ հայ, հարվաները ասեն, տան պեսայա այդում։ Սարգիսը հետը չկավ դրամաբանորեն։ Դրամար ես չգնացին։
Լավ։ Պահելը Սարգսիսի տղամարդկային կերպարը, այսպես ասած, որ իրենք իրենցը պետք է ստեղծեն, որ իրենք ինքնուրույն ընտանիք են եւ իրենց ապաստանի հարցը իրենք պետք է հոգան, առանց հեռանկարը տեսնելու, նույնիսկ ամենադժվար պահին ես հասկանում եմ, որ միևնույն է դուք հույսները դրել եք ձեր վրա։ Այո։ Ինքնամոռաց սիրո հետ ենք առաջվում։ Հազվադեպ երևույթ։ Որքան սարսափելի պիտի լինի ընտանիքում վիճակը, որպեսզի հայրը դիմի ինքնահրկիզման։ Փոքրիկ դադարից հետո մենք փորձում ենք հասկանալ, ինչու Սարգսիսը գնաց այդ քայլի։ Երջանկության խոզաբուն կիսաբաց լուսամուտներից ներս, հիշեցնում եմ ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին, այն ստեղծված է, որպեսզի մենք միասին բոլորս կարողանանք օգնել այն ընտանիքներին, ովքեր դժվար կասության մեջ են եւ այսօր հենց մեր աջակցության կարիք ունեն։ Եթե դուք այս պահին տեսնում եք ձեր էկրանների ներքևի հատվածում թվեր, ապա դրան կարող եք օգտագործել դրամական փոխանցումներ կատարելու համար։ Եվ այսպես այս սարսափելի պատմությունների, գիշերների, բների եւ տարատեսակ վայրերի Վերջը գալիս է մի տարօրինակ արարքով, որը ձեր ամուսնու Սարգսիսի կողմից է լինում։ Նորք թաղամաս, խոզաբուն նախկին, որտեղ դուք փորձում եք հերթական անգամ ձեր երջանկությունը գտնել ամուսնու հետ։ Այո։ Մի քանի շաբաթ առաջ տեղի ունեցած դեպքն այսօր ստիպեց ձեզ գտնվել այստեղ, իսկ ամուսնուն էլ հիվանդանոցի մահճակալին։ Ինչ է տեղի ունեցել մի քանի շաբաթ առաջ։ Վերջին տեղը եղել է ամուսինս գնացել է քաղաքապետարան։ Առաջինը կարիճ են ձիակծե։ Մեջքս միջով հիմա էլ ցավը կզվում է, մեջքս ցավում է։ Գիշերը լույս չկար տունը, բատերերով եք մենք նայում, որ կարիճ երեխուն չկծի։ Կարիճը երեխու ոտների արանքն է լինում։ Սակոն վերցնում է կարիճը, բանկի մեջն է գցում, առավոշու տանում է քաղաքապետարան։ Տանում է ոցուս տա, որ կարիճ կատուն, մի բանով ինձի հոգնեք, կամ հոսանքով, կամ դոմիկով։ Գնում է քաղաքապետարան, Սուսանը ասում, Ժաննան ասում, ինչ անեմ, Սակո ջան ասում, ինչով հոգնեմ, էլ չի ասում, կամ հոսանքով հոգնի, կամ դոմիկով, կամ մի բանով։ Ձեն չի անուսակում, մինա կարճա տանմա ծուցա տալիս, տենով ու մարկա չի խոսում, լրվանացած վիճակում ինքը գալիսատուն։ Գալիսատուն ասում եմ Սակո խես չղանացած, խես բան ասմա հեչ, բանը չի եղե, ինձի չի ասում եմ, ասմա Սակո ճիշտ ասա, ինչ ա եղե, ասմա չէ, բանը չի եղե, չղանացած վիճակում ճոկմ եմ, որ ինքը վատանում արդեն, լեզուն իան կուլ այդու միշտ։ Տենում եմ քնածա խրխրում եմ մի քիչ, ասում եմ Սակո, Սակո հելի, տենամ լեզուն իան կուլ է այդում, գթալը վերցնում եմ, գթալով լեզուն հանում եմ դուրս, ասում Ժաննան ինձի չհոգնեց, ասում են չի մոմենտով, բա ասում է կարիճը տարել եմ, ասել է ինձ հետաքրքիր է կարիճ կա կամ չկա, ինչով կարենք հոգնենք։ Ձեր ամուսինը որքան էլ տարօրինակ է, ինչքան պիտի մարդ լցված լինի, հա, որ գնում է բենզին է գնում, լցնում իր վրա եւ այրում իրեն։ Բենզինը գնում է, ինձնից փող է ուզում, իմ մոտ կար 1000 դրամ, որ ես եթա իմ քրոջս տուն։ Ասեմ, եթա մի շաբաթ մնամ, իջև կաբել առնվի, որ հոսանք քաշենք։ Ինձի չի ասում, որ եթա լեն բենզին առնեմ։ Այդ մա բեզին առնում, ճամպիկեսին հարվանը սենցի կանչում է, մայրամ, մայրամ դուրս էլի, ասեմ ինչ ա եղա, հետում եմ աղ քրոջս տուն, բահելի դուրս, ինչ քրոջ տուն, հենում եմ տնեմ Սակոն լրի բեզին ուտա։ Բայց մինչև այդ Սարգսիսը զանգում է բոլոր հարազատներին եւ փորձում հրաժեշտ տալ։ Վատ կապի պատճառով նա չի կարողանում եղբորը կապվել, բայց կարողանում է կապվել եղբոր կնոջը, Տիկին Սոֆիայի հետ։ Ահա թե Տիկին Սոֆիան ինչ մեզ պատմեց, ինչպիսի հրաժեշտի խոսքեր էր պատրաստել Սարգսիսը եղբոր ընտանիքի համար, լսեք։ Զանգել է եղբորը Արմենին, Արմենին ասել է ինչ-որ ես գնում սենց բան անեմ, ասել է գնում ես գնա ինչ չգիտեմ, ու հետո զանգել է ինձ հաջողանում ու գնա ինքին ա վնասի, ոչ ոքս չենք պատկերացի, որ ինքը կարող նման բան անի, ամսվա
ասելի լրի։ Իր մաման էլ ա իմացել, որ նման բան անելու ինքը։ Ասել ա սաղին ինքն ասել ա եղբորը, կնոջը, մի քանի հարևաններին, որ այնպես բան եմ անելու, բայց ոչ ոք չեմ պատկերացրել, որ կարող ա անի նման քայլի դիմ ինքը։ Ասել ա, որ ես գնում եմ բենզին առնեմ, գցնեմ իմ վրա, ես էլ ասել ա, որ նման բան մի արա, չես բռնել, ասին ահա որ վիճակ կունենաս, բաչե ու մտածելով, որ կատակ անում կամ էլ հունի ջերնելով անում։ Նույն վայրկյանին զանգել եմ կնոջը, ասել եմ ձեր ամուսինը նման բան մի ազում դիմի, կինն էլ բա կատակում ա, բան տենց բան չի կարա անի։ Կինն ա մենակ տանը եղել, ես էլ դե շատ հեռ եմ ապրում, ես էլ վայրկյանին ասել եմ մենակ կնոջը զանգեմ։ Վարվելուց հետո Սարգիս օրինակ իրան արդեն վնասել են, կինը զանգեց ասել շտապ օգնություն, արդեն Սարգիսին տանում ա հիվանդանոց։ Ուտ վարկյանին իմացան, որ նման դեպք ա տեղի ունեցել։ Սա վերջին զանգն է, վերջին զանգի բովանդակությունը, երբ նա խոսում է տիկին Սոֆիայի ձեր տեխոր կնոջը, հա, դուք փորձում եք իրավիճակը շտկել տուն գնալով պարզապես, այո, ինչ էիք գնացել տուն անելու? Ես գնացել եմ միան խնդրել եմ, որ բեզին չլսնի ավրեն, ահա, խնդրել եմ, աղաչել եմ, իմ տղեն է, չոքիլա, պապա ճան, մի վարի վրետ քեզի։ Իսկ կներեք, երեխան տեսել է հայրը ինչպես է իրեն այրում։ Այո, տեսել է իրեն։ Երեխայի աչքի առաջ է կա։ Աչքի առաջ նա եղե երեխու։ Խնդրել եմ, ասել եմ, ոչինչ, Սակո ջան, տունա, տեղա, կունենանք, բան չկա, այդ բանը մի արա։ Չէ, ասում եմ, ես հոգնել եմ ես կյանքից, ինձ պետք չի։ Ասել եմ Սակո, ասեմ, ահա հանում երեխային, ինձ է մի արա, ինձ է մի բան արա, հանում երկու երեխեքիդ, քեզ վնասնի տուր, բա լավ։ Շորերը որ ուզում եմ հանեմ, ինքը լուսկին կպցնում է յաբրեն։ Այստեղից կարելի ուղակի պատկերացնել, թե ինչ հոգեվիճակում է։ Սոնան հարցնում է, ինչ շորեր ներեցություն Սոնային պատկերավոր լինելու համար, այն հագուստը, որը Սարգիսի վրա էր եղել և բենզինոտ էր, որը պիտի հենց այրվեր ու մարմնի 38% այրվածք, ամբողջ մարմնի։ Խնդրեմ, Մարեմ։ Ես ուզում էի փաստել Սարգիսի հոգեվիճակը, որը մեկ օրվա և կես ժամվա պատմություն չէ, դա տարիների նախապատմություն է եղել, որը որ տարիներ են տևել, ինչպես որ տիկին Մարիամը մեզ ներկայացրեց, սա սուիցիդի փորձ է ինքնասպանության, այսինքն ես հեռանամ այս կյանքից և էլ չչարչարվեմ, և էլ չտեսնեմ այն, ինչ որ տեսնում եմ, այսինքն նույնիսկ հաղորդման վերնագիրը երջանկության, հա, խոզաբուն, ինչպես որ վերնագրել եք, շատ համապատասխան է, բայց ամենակարևոր բանը, որ ես կուզենամ հասարակություն այսօր ուշադրություն դարձրի, այն է, որ Սարգիսը միջև վերջ պայքարեց, գնաց քաղաքապետարան, արեց ամեն բան, նույնիսկ ստեղծել է մի անկյուն իր երջանկության համար. Ես չեմ հասկանում, նման մարդկանց և օղակների համար չկա մի որևէ ելք, որտեւ Սարգիսը դիվեց ինքնայրման, մյուսը գնում է ուղակի կամուրջ, այն մյուսը ուղակի երեխային է սպանում։ Եվ մինչև այդ էլ Սարգիսը փորձել է ինքնուրույն որպես տղամարդ լուծել բոլոր խնդիրները, այն սոցիալական պայմանները, որոնցում ստիպված է եղել իր կնոջ հետ ապրել և իր երեխաներին մեծացնել։ Կիսաբաց լուսամուտները ունեցավ բացառիկ հանդիպում Սարգիսի հետ Արմենիա բժշկական կենտրոնի այրվածքաբանական բաժանմունքում դեպքից հետո, հիշեցնում եմ, դեպքից հետո 38% մաշկի այրված է, տեսեք թե ինչ է պատմում Սարգիսը, նայենք էկրանին։ Ուրիշների նման չէ, որ խոսքի նստեմ կամ ծնողի հույսով ապրեմ, չէ, ես ցկտել եմ միշտ աշխատանքը։ Ցերեկ ուրիշ գործ, գիշերը պեգում բազար կամ բալացիա, մեշոկներ էի կրեմ։ Ասես է շի մի ասի, գոնը, ունեմ ղեկավարն են, դինամ ով կարող է, սինձի գոնը մի բանը ոգրեն, ես չեմ ասի, ուզում եմ տուն, չէ, ուղակի մարդ են, իսկ հետո որ այդ տունով այս մնում եմ, լրի բաց ա, ահա որ ա, ոչ կրիշում եմ, ոչ հիմա, ինքը բետոնից ա սարքած, ձորի բերանում ա գտնվում, այդ է խնդիրը իմ, որ խոսքի ես իմ աչքի առաջ, ես իմ երեխու կյանքը փրկում եմ, տղուսը էլ օձն էլ է կա փակվել փորի վրա, դե որ տեսել ա վախեցել ա, մետրի կեսանոց, հեզին ես առել էի բերել էի, որ օձ այդ կարճը գցելի մեջը, ինչ ամ քաղաքապետան ասի, որ ցույց տան, այս ձեր պայմաններում մեզ ապրեմ, մարդ եք էլի խոսքի ասպիք, հա օգնում ենք, օգնում ենք ժողովրդին, դե հիմա իմ վիճակի ահավոր ծանր, դե օգնեք, ձեր բռնեք, արա, այդ պայմանը արդեն լրիվ ուղիղ է սանրվել էր,
որ ասենք մարդն ձեր խոսածից դրանց դեմ են գալի, որ ասում են ինչ ուզում ես արա։ Ես հնարավոր չեմ ողնում, մեկը դրա մոտ աղրկում եմ, իսկ ուրիշին մեկի մոտ աղրկում։ Մի խոսքով այդ ձևա իմ հոտերը։ Ես էլ մարդ եմ, ես էլ եմ ուզում ապրեմ։ Բայց որ չի նշանակում, որ մարդ իր հոգեպես տանջվի։ Հա մի անգամ երկու իրեք, 4 տարի, 5 տարի, 6 տարի հույս տամ ինձ, այսօրվա դեմ անիմաստ է։ Ոնց որ մի բանի մեջ վենա կտանես։ Քեզ մեր ոչ մեկի դիմես, որովհետև ասես, այսքան վաղ որ մարդկանց դիմում ես, մարդկային տեսակետից չկա, ասում դե դա էլի։ Դա մարդից որոշեց ինձ վնաստայ, կոնասի ես պարզնեմ ասի, հոգնեմ։ Սա հիշեցնեմ դեպքից հետո առաջին հանդիպումն է պարոն Սարգսյանի հետ, երբ նա բացատրում է պատճառները եւ այն իրավիճակը, որում գտնվում է, ինչն էլ հետևանք է այն ամենի, ինչ մենք տեսնում ենք։ Սա ուղղակիորեն մի բառով պիտի ասես, որ սարսափելի է, երբ մարդ կարող է հասնել այն վիճակի, երբ իրեն վառելով սեփական մարմինը պիտի ուշադրություն հրավիրի, իսկ սա ոչ այլ ինչ է, Մարիամն էլ կվկայի քան ուշադրություն, որովհետև ինքն իր անձը հրկիզելով ուշադրություն է հրավիրում սեփական երեխաների ու կնոջ վրա։ Նույնիսկ շղթում է այն տեսակետը, որ ինքնասպանության են դիմում թույլ հոգեկանով մարդիկ։ Սովորաբար, այո, այդ տեսակետը կա, որ ելք չեն գտնում եւ այլն, բայց սա այդ դեպքը չէ, սա այն 100-ի մեջ բացառիկն է, որ մարդը ճարահատյալ գնաց, էլ ելք չկար։ Էլ ելք չկար, ամենափրկարար օղակները արդեն նրա առաջ դուրը փակեցին, գնա ինչ ուզում ես արա։ Ինչ անի, մնաց սա։ Խնդիրն այն է, որ իրականում, երբ որ մենք ինքներս փորձում ենք հասկանալ, գտնել մարդկանց, ով կարող է այս կնոջ կողքը լինել, գոնե պատմությունը ներկայացնելու եւ ամենը իրականում պատկերավոր լինելու համար, դա սկեսուրը ձեր տիկին Գյուլիզարներ, ով մինչև վերջին րոպեն գալիս էր ու վերջում փոշմանեց, դա ձեր քույրն էր Մարիետան, ով գալիս էր մինչև վերջին րոպեն ու կրկին պատճառ գտավ։ Ստացվում է այնպես, որ ձեզ շրջապատող մարդկանցից եւ որևէ մեկի համար դուք, ձեր ամուսինը եւ այստեղ ծնված երեխաները հետաքրքիր չեն։ Ու հետաքրքիր եք միայն այն մարդուն, ով իր նախկին խոզաբունը ձեզ տվել է որպես տարածք սեփական գոյությունն ապահովելու համար։ Սա պարզապես սարսափելի իրականություն է, որի հետ մեզանից որևէ մեկը չի կարող հաշվի չնստել։ Անխոս։ Ուզում եմ ուղղակի ասել, այս հումանիզմ քարոզող երկրում ինչ էլ որ կատարվում է, մեկս մյուսին փորձում ենք սատար լինել, բայց բաց թողումները մեծ են։ Պետականորեն չկան կառույցներ, որտեղ հանրակացարաններ գոնե տրամադրեն, մարդիկ բնակվեն, որովհետև տեսնում եք, ամեն բոլոր դժվարություններով անցել են եւ ընտանիք են կազմել, երեխաներ են ունեցել։ Իհարկե դժվարությամբ էր պատմում իր մանկատունը, նաեւ տեսա, որ Սարգսյանն էլ կարծես գենետիկ ապաթիա է ունեցել, եւ քո ընտանիքը մերժված հորդ կողմից, մայրդ բազմազավակ, չես ուզել նեղություն տաս, փնտրել ես քո կյանքը, ինքնուրույն դասավորես, եւ Սարգսյանը, որը էլի նմանատիպ մի ժառանգ է, որը ունի իր բնակատեղին։ Պետականորեն մայրն էլ Տիկին Գյուլիզարը այսօր չի պայքարում տղայի համար, դրա կյանքի համար, դրա հնարավորությունների համար, հա։ Դե տեսնում եք, ինչ խոսք, բայց դա եմ ասում, ապաթիա է, որովհետև թե այն կողմը, թե այս, փաստորեն հրաժարվել են գալուց, որովհետև մարդիկ ոչինչ չունեն ասելու։ Փառք Աստծո, փրկվել է Սարգսյանը, երկու երեխային չի թողել ուղղակի, եւ այն տղամարդկանցից չէ, որոնք ունենում են եւ ասում են կապ չունի։ Ինքը կյանքի վերջին գնով, այսինքն այդ պայքարի մեջ է մտնում, դրա համար էլ Աստված ողորմացել է, պահել է, այսինքն պետականորեն չկա կառույցներ, որպեսի բնակատեղի տան մարդիկ այդ խոզանոցների փոխարեն։ Այդ եւ շատ այլ հարցերի պատասխաններ մենք փորձենք գտնել դաթարից հետո երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Երջանկությունն իրականում կարող է նաեւ խոզաբնում լինել, եթե մարդիկ պատրաստ են դրան, հեռու չգնաք։ Երջանկության խոզաբուն կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, եթե նոր եք միացել երկրի գլխավոր թոքշոուին, ծանոթացեք թեմային։
7 ամյա Սուրենն ու 7 ամսական Վարդուհին այս կյանքում ստացան ամենակարևորը՝ սիրող ու փայփայող ծնողներ ու հարազատներ։ Սակայն գլխի վերևում ամուր տանիքի փոխարեն նրանց բաժին հասավ հարևանի խոզաբունը։ Այս ընտանիքի հայրը Սարգիս Նազամյանը, այլևս չցանկանալով ականատես լինել սեփական երեխաների զրկանքներին, դիմում է ծայրահեղ քայլի։ Էսա։ Իմ հարևանը ես չէի, մամուսնի մաչկար։ Ինչ սարսափելի արարքի դրդեց սոցիալական ծանր վիճակը Սարգիսին, ինչպես աչալուրծ ծնողների շնորհիվ այս ընտանիքի ամենակրտսեր անդամը հրաշքով փրկվեց, կիմանանք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, երջանկության խոզաբուն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես այս պահին տաղավար եմ հրավիրում հյուրերի, ովքեր զբաղվում են այսօր այս ընտանիքի երեխաներից մեկի առողջական վիճակով, Երևանի թիվ 2 հատուկ դպրոցի դաստիարակներին, տիկին Հայկուհուն և տիկին Իրինային հրավիրում եմ կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Որքան էլ որ տարօրինակ է այսօր միակ մարդիկ, որոնք կանգնած են այս ընտանիքի կողքը, դա դուք եք որպես դաստիարակ Սուրենի։ Սուրենն էլ շատ կարճ ժամանակ է ինձ ձեր հոգացության, իսկ ավելի կոնկրետ ձեր դպրոցի հոգացության տակ է գտնվում։ Սեպտեմբեր ամսից տեղավորվեց Երևանի թիվ 2 հատուկ միջնակարգ դպրոցում։ Կխնդրեմ նախ Սուրենի խնդրի մասին խոսել։ Առաջին անգամ նրան բերեցին դպրոց գեղեցիկ պայուսակով, պայուսակում գրենական պիտույքներ, գրքեր, ծաղկի փնջով, սիրով բերել են դպրոց։ Ինչի պատճառով է ընդունվում Սուրեն ձեր դպրոց, ինչ խնդիր ունի առողջական։ Սուրենը ունի լեզվական արատ, որոշ ուրեմն հնչյունների արտաբերումը նրա մոտ լավ չի։ Դուք ասում եք, որ Սուրենը չունի բառապաշար։ Ես այո։ Չէ, հնչյունների արտաբերման որոշ խնդիր ունի։ Ես ուղղակի ասացի, որ Սուրենը ուղղակի չունի որոշակի հնչյուններ, մենք Եթերից առաջ հանդիպեցինք, ես ձեզ հետ համամիտ եմ, բայց նա դեռ փորձնական շրջան է անցնում դպրոցում։ Դուք նաև նշեցիք, որ կենտրոնը, այո, դպրոցում արտիկուլացիոն ապարատը նորմալ չէ, ես որպես լոգոպեդ ասեմ ձեզ, որ հետազոտեցի, Սուրենը չունի լոգոպեդական ինչ որ կպումներ, այսինքն արտիկուլացիոն ապարատը լիովին նորմալ է, բայց ունի լոգոպեդական խնդիր։ Այո, Սուրենը ունի ռոտացիզմ եւ սիգմատիզմ, այսինքն լոգոպեդը պետք է աշխատի, հնչյուններ ունի, որը խաթարում է ամբողջ երեխայի խոսքը, այո, ունի բառապաշար եւ ունի ինտելեկտ։ Այսինքն երեխան խոսում է, ընդամենը որոշակի հնչյուններ կան, որոնք… Այո, եւ միանշանակ հատուկ դպրոցի ենթակա երեխա է, որովհետեւ երեխան պետք է հատուկ դպրոցում լինի, որտեղ կաշխատեն մի խումբ մանկավարժական խորհուրդ եւ երեխան կշտկվի։ Դե երեխայի հետ հիմա մեծ աշխատանք է տարվում, լոգոպեդն է աշխատում, հատուկ մանկավարժն է աշխատում, հոգեբանն է աշխատում եւ նա դեռ փորձաշրջանի մեջ է, որովհետեւ գնահատման կենտրոնը պետք է գնահատի եւ վերջնական եզրակացությունը տա, արդյոք այդ երեխան պետք է սովորի մեր դպրոցում, թե ոչ։ Ես ուզում եմ ներողություն արմատներին գնալ, հա, այս ամեն ինչի։ Սուրենը տնային պայմաններում է ծնվել, դուք գիտեք, Վեդիում։ Հա։ Այո։ Ու նաև խնդիրներ ու տարօրինակություն ու դժվարություններ եղել են նաև ամբողջ հղիության ժամանակ։ Այո։ Նա խոսել է 5 տարեկանում, 5 տարեկանից է սկսել խոսալ։ Բայց Մարիա նշեց, որ երեխան խոսք ունեցել է տարի 8 ամսեկան։ Ոչ, 8 ամսական։ Ոչ, երեխան մեզ մոտ նշված է, որ խոսել է 5 տարեկանից։ Մարիկ ջան, խնդրում եմ դուք մեկնաբանեք։ Չէ, երեխան խոսացել է 7 ամսակաց, մամա, պապա ասել է։ Հետո մի տարեկանից երեխեն, չեմ ասում, պարս խոսացնա։ Մի տարեկանում երեխեն պետք չէ, որ պարս խոսի։ Պարս չի խոսաց եմ երեխը մի տարեկանում։ Դենց ինքները… Առաջին նախադասությունը մայրիկ երբ է ասել երեխան։ 8 ամսականում ասել։ Պարզ նախադասություն է ասել 8 ամսականում, ասել է մայրիկ, ես քեզ սիրում եմ։ Չէ, չի ասել սիրում եմ, մենակ մամա պապայ ասել։ Դա կոչվում է բարեր, դա նախադասություն։ Չէ, նախադասություն չի ասել երեխան։ Իսկ երբ է ասել առաջին նախադասությունը։ Ճիշտ ասած, դա ես չեմ։ Երկու տարեկանում, երկու տարի
5 ամսեկանում երեխան կարողացել է ասել պարզ բառեր, նախադասություններ։ Պարզ բառեր այդքան չի ասեմ երեխան։ Ահա։ Օրինակ, ձեր երեխան ձեզ առաջին անգամ երբ է ասել «Մամ, ջուր եմ ուզում»։ Ջուր ուզելը Չէ, ոչ թե ցույց է տվել, այլ ձեզ բառացի կրկնում եմ այն, ինչ որ պիտի լսած լինեք։ Մամ, ջուր եմ ուզում։ Տարեկանում ասել ջուր եմ ուզում։ Ջուրը ուզելը 8 ամսականում չի եղը, մի տարեկանում եղած կլինի երեխան։ 3-4 տարեկանում երեխան խոսք ունեցել է։ Ընդհանրապես չի խոսել։ Խոսածը բասյան լեզուն կարքին չի բանանում։ Հնչյունների մասին չենք խոսում։ Երեխան, որ ռ-ի փոխարեն ասում է լ կամ ղ, մենք դրա մասին չենք խոսում։ Երեխան շփում ունեցել է ձեզ հետ։ Մեհդ մի քիչ աշխում։ Խոս, չէ, մի քիչ աշխում երեխան։ Մինակ խաղալիքների մոմենտն է, ինքը խաղալիք լինի, նստի խաղա։ Լավ, սա ինչի պատճառ է։ Սա պատճառ է դժվար հղիության, որ երեխան երբ ծնված չի եղել, մայրը ստիպված է եղել գիշերել նստարաններին, ձան վրա եւ մնացածը։ Միչեւ եկեք հիշենք, միչեւ այդ երկու անգամ չի ծնվել իր մոտ երեխան։ Այո, վիժում է։ Եվ արդեն 9 ամսական դա կայացած մի տարեկան է։ Ասենք ծնվելուց հետո չի տարեթիվը սկսվում, արդեն հենց զաչյացը տարիքը գնում է։ Ինքը կորցրել էր այդ երեխային։ 9 ամսականում կորցրել է տղա, երեխաները կա տենց բան, որ խոսում են ուշ, քանստե աղջիկները։ Եվ 4-5 տարեկանում, անպայման չէ, որ 2 տարեկանում ինքը արդեն նախադասություններ ասել, բայց բառեր դա ասում էր 2 տարեկանում, ասում էր, չէ՞ բառեր։ Ասում էր, բառեր ասում էր ինքը։ Իսկ ինչ չէ որ այդ երեխան արդեն այդ աշխարը կա, իր ֆսիխոլոգիկի իրանց վիճակը արդեն նորմալ չի եղել։ 2 անգամ էլ այդ ու հիշեցնում եմ շունը գծելը, այդ հենց այնպես չես կյանքում ու չի կարա առանց պատասխանների, ոնց ասեմ, հայրեն լինի հետևանքներ։ Դա մեծ վախ, արդեն գնում է, սենց շարժվում է ու շարունակում է Պակալենյաներից Պակալենյա, նախնիներից միջև ստեղ 4-5-6 Պակալենյա, որ գիտենք, որ չգիտենք մեր նախնիների։ Ու շատ դեպքեր մենք այս level-ի վրա, ի նկատուն եմ, որտեղ մենք ապրում ենք, Նազիմլի, պատասխան ենք տալիս շատ բաների համար, որ մենք դաժե չենք հասկանում, խենք այս դժվարությունները մենք տանում, չէ՞ որ վերցնես, ոչ մի վատ բան չենք արել, ասենց հարց ենք տալի նույն Սարգսիսի։ Մենք հիմա գնացինք երեխայի վրա, կանրադառնանք, բայց Սարգսիսը պարկած ընդեղ հիմա, հա, կտեսնես հաղորդումը, ախր ինքն էլ ու պրոբլեմա ունեցել, չէ՞ որ ասում եք այդ լեզու կորցնելը եղել է հետևանք, ինչ որ իր հետ կատարվել է բանակի կռվի ժամանակ։ Կռվի ժամանակ է ասել։ Ինքը շատ բաներ կարող է ձեզ պատմած չլինի, ինչ։ Ինչ լինում է, ես մայրիկին եմ պատմում ամեն ինչը։ Նո, միգուցե, միգուցե եւ լրիվել չի պատմում իր մայրիկին։ Ես առաջարկում եմ եւս մեկ փոքրիկ դաթար, որից հետո մենք կծանոթանանք նաեւ Սուրենի հետ, հեռու չգնաք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ուշադրության համար, եւ եկեք նաեւ տաղավար հրավիրենք 7-ամյա Սուրենին լսելու համար նրան։ Արի, արի։ Արի, փուչուր, արի։ Բարև։ Բարև։ Ինչպե՞ս ես։ Լավ ես։ Շատ լավ։ Քանի տարեկան ես, Սուր։ 7 տարեկան ես։ Ուղիղ կնստես, դու հեռուստատեսությունում ես, դես քանի օքի է քեզ նայում։ Կասես ինչ ես սիրում, ինչով ես զբաղվում։ Ատոլով։ Ինչով։ Ատոլով։ Ավտոյով ես զբաղվում, լավ։ Այն որ պապան հիմա մի քիչ վատառողջ վիճակում է, հիվանդանոցում է, երբ ես վերջին անգամ տեսել պապային։ 13-րդ։ Լավ, ես գիտեմ, որ դու այդ օրը տեսել ես, թե ինչ է պատահել։ Կհիշես, կարող ես հիշել քո մոտ տպավորվել է, թե ինչ է տեղի ունեցել։ Ինչպես։ Դաժը վերեցել է։ Երանը ծորով ապել է։ Ինձ թվում է պետք անել նենց, որ ինքը չի հիշի, դա հրաչ կներես։ Ես ձեր հետ միանշանակ համաձայն եմ համամիտ։ Ամեն ինչ պետք է նաբարոտ անել այն, որ այդ բաբշե այդ վերանա, այդ իր ամոթ, որտեվ այդ արդեն տրավմա է, շատ մեծ ու այդ տենց է։ Հիմա ինչ որ
եթե կարող եք այդ հարցը ուրիշ բան տվեք իրան։ Չէ, մենք ավելի լավ է այդ մասին ընդհանրապես չխոսենք, ուղղակի երեխան ինքն է ասում, որ ես տեսել եմ, թե հայրիկն ինչպես է դա արել։ Եվ մեզանից որևէ մեկը չի էլ կարող պնդել, որովհետև որևէ երեխային կարելի է դեռ այս տարիքում ասել, որ դա ինչ որ պատահական է ստացվել։ Դա կարող է ասել, որ երևակայությունը կարող ամեն ինչ էլ մտածենք при желании, понимаешь? А просто կարելի անել, որ ну հիմա գլուպը կարող է հնչի, բայց երեխայի համար եմ դա ասում, որ ինչ որ պատահական եղավ, ֆերվերք եղավ, մի ձև sense խապել, բայց արդեն 7 տարեկան նա ինքը արդեն հասկանում են չակատարում։ Դե երեխան հոգեբանի հսկողության տակ է եւ հետագայում աշխատանքը հոգեբաները աստված չեն, понимаете, врачи не могут, они кесет համաձայն են, բայց հիմա այս քննարկումն էլ երեխայի համար վատ է։ Զոր արի դու գնա խաղալիքներովդ խաղամ ինչեւ մեծեր մեծեր խոսում են։ Հա եկեք ճանապարհենք։ Врачи не боги, они могут делать то, что могут всего лишь, но они не боги. Եվ եթե մենք խոսում ենք առհասարակ դրա մասին, ուրեմն դա պիտի չլինի այս քննարկումը երեխայի ներկայությամբ, եթե ժամանակի ընթացքում պիտի երեխայի հիշողությունից ուղղակիորեն փորձել ջնջել այս հատվածը, թե այո, թե երեխայի աչքի առաջ ինչ է հայրիկն արել։ Լավ էր, որ երեխան ներկա եղավ եւ դուք տեսաք, որ երեխան ունի շատ լավ ինտելեկտ եւ խոսք։ Երեխան ունի բառապաշար եւ արդեն դա ողջունելի է, որ երեխան ունի բառապաշար։ Ինտելեկտ չեմ կարող ասել ունի։ Ինտելեկտ չեմ խոսում։ Հիմա պետք է խոսենք, որ երեխան ինչ որ տեսլա, դա ես ասում եմ վրագունի пожелаю։ Ինտելեկտից չենք հիմա խոսալու, հիմա պետք է խոսենք ինչ կարող ենք անել բոլորս։ Մի բան, որ ես ամեն ինչ է այդ երեխան չտանի, որտեղ արդեն նա դոլու родители попала вот так. Понимаете? Что мы можем? Եկեք մտածենք ինչ անենք։ Ես հիմա լի չեմ կարող հասկանալ, ինչ կարող ենք մենք անել։ Ասեք, ինչ կարող ենք մենք անել։ Սոն, հիմա դու շատ վրթովված ես, մի վրթովված չեմ, որովհետև ես մենակ իրանք չեն այս վիճակում։ Առողջ մարդիկ հիմա այնպես պայմաններում են ստեղ, որ եկեք չեն կարող հիմա այդի խոսանք, ինչի չեն խոսում։ Ո՞վ է ձեզ ասում, որ դուք չեք կարող, դուք հանգիստ կարող եք խոսել դրա մասին։ Շատ մարդիկ կան, որ լուրջ եմ ասում։ Ահա որ վիճակում են գտնվում։ Վերջի փողը տվել են տան թաղապետարան, մնացել են փողոցում։ Կոնկրետ իմ քրոջ ընտանիքն է։ Ներողություն կարելի է, որ Սուրենը ունի խոսք։ Ճիշտ է։ Ունի խոսք։ Երկու օր առաջ դեպքը պատահելուց 2 օր առաջ, որ նայեմ, նշում եմ, որ Սուրենը ունի լոգոպեդի կարիք, լոգոպեդը պետք է զարգացնի, այո, իսկ կարիք է բանալի խոսքը։ Չէր խոսում։ Երկու օր նա ընդհանրապես չէր խոսում, խոսք չկար, որ երեխան խոսեր։ Եվ մենք դեռ չգիտենք կանայք ներեղություն, ես չեմ ուզում ձեր կանացի կրվի մեջ մտնել, բայց ինձ մի բան ուրախացնում է ներեղություն, որ դուք կրվում եք, մի խոսքով բանակցում եք այս երեխայի առողջականի համար։ Խնդրում եմ, եւ դուք գործի դրեք բոլոր ձեր ունակություններն ու կարողությունները մեկդ մյուսին ապացուցելու համար, որ Սուրենը լավ երեխա է, կարող է խոսել, եւ մենք հաջորդ անգամ ուրախ կլինենք միայն դրա մասին խոսել։ Բայց Սոն, այն որ դու վրթովում ես եւ բարձրաձայնում դրա մասին, շատ արդարացի է։ Մենք այսօր ցույց տալով այդ կադրերը, որ տղամարդը 38% այրվածքով պարկած է, չմոռանանք նրա մասին, թե ինչն է դրդել նրան այդ քայլին։ Քայլերից մեկը սեփական տղայի այս վիճակն է։ Հիմա հետևանքները արդեն ծայրած կարելի է, ճիշտ է։ Խնդրեմ, արդեն դե հիմա բարձրաձայնում ենք ինչ հիվանդություն որ ամուսինը ունի, այսինքն դա բոլորիս բացահայտ հիվանդություն է, ձերկբերովի չէ։ Դե ինչև է, մարդուկ հարյուրավոր տարի մարդիկ ապրում են նման ձերկբերումներով եւ ասեմ հանճարներ են ծնվում, բայց իրականությունը նաե կատարվածը կատարվել է, որտեղ է սերը հանդիպել, կայացել, խոզաբնում, թե արքայական պալատներում ծնվել է ի վերջո երեխան բոլոր պատմություններից հետո։ Երեխաները, որ ինձ երկրորդը 7 ամսական է վարձել։ Ռեալ ռացիոնալ մոտենանք խնդրին, շատ շնորհակալ եմ, որ կան այսպիսի ուսուցիչներ, մասնագետներ, ես ինքս նորելուկ եմ հիմա այս պարագայի մեջ։ Այս պարագայի մեջ ուզում եմ ասել, խնդիրը նա է, երեխայի հիմնական հարցը սիրո մոցնալորդն է, ֆինանսական ապահովություն պիտի ունենա այս ընտանիքը, աջակցել որևէ փոքրիկ անկյունով, բարենպաստ տեղ պիտի ապրի, քնի եւ արթնանա այս ընտանիքում ծնված ամեն մի երեխա, դա պիտի հոգալ։ Մնացածը թե խոսում է, չի խոսում, երջանիկ երեխան միշտ բարեր կգտնելու, բարբարելու համար։
հուզվեցի շատ, ուզում եմ ասել բարեր կգտնի։ Դա Աստծո գործն է։ Երեխան մի քիչ սիրո, գորովի, սնունդի եւ բոլորս էլ մարդ ենք, որ ուտում ենք եւ գիտենք հաջորդ առավոտվա համար այս ամենը կատարում, ինչով կարող ենք օգտակար լինել, դա է։ Շնորհակալ եմ։ Դա է։ Ուրիշ խնդիր չկա, փառք Աստծո ապրում են, չի մահացել, չէ։ Շնորհակալ եմ, Նարե։ Լոկոպետ, ուզում եմ ասել, լոկոպետ, այդ սախ լավ է, սախ մասնագիտություններն էլ պետք են մեր կյանքում, բայց գոյություն ունի իրոք, բաբշե ասում են սենց, հիվանդություն տակտակողի չկա, ատ ստրեսը, վսյո, պանիմայցի։ Բալեզնի տակտակովոյ նետ, լուջի, դոբրի մայի, կա ստրես, ստրեսկը արդասում։ Եթե պսիխոլոգ, պսիխոլոգ խնդրում են կներեք, նույն Ամերիկայում կամ ասում են, ինչ լինում է, պսիխոլոգի են դիմում։ Այո, պետք է դիմեն պսիխոլոգ, պսիխոլոգ պետք է չամանչի մարդ, որ ինքը չի կարա այդ հարցը լուծի, պետք է դիմեն պսիխոլոգ, բայց ո՞նց դիմեն պսիխոլոգի, պսիխոլոգ գնալն էլ է գումար։ Միգուցե լիներ այդ հնարությունը, պսիխոլոգ պրոֆեսիոնալ մի բան ճիշտ ուղություն տա։ Մեզ մոտ էլ կարծես արդեն այդ դպրոցը հոկեբանին դիմելու կա, բայց դրսում էլ ուղղակիորեն մարդիկ ընկերներ չունեն, որոնց հետ կիսվում են, շատ ավելի քիչ են։ Բարեկամներն ու ընկերներն էլ Հայաստանում են շատ դեպքերում հոկեբանների դերը կատարում։ Սուրենի հայրը երբ եկել է դպրոց Սուրենին տուն տանելու, միշտ եղել է զինվորական համազգեստով։ Եվ շատ երեխաների նախանձի կարծես տեղ է տվել, որ այ քո հայրիկը զինվորական է, վա ինչ լավ է, իվնա պետք է հարգել Սուրենի հորը, հենց համազգեստի համար, որ նա իրոք ծառայել է մեր հայրենիքի համար։ Եվ որոշ, չգիտեմ, այս ամբողջ ընտանեկան, եւ Սուրենի վիճակը, եւ մոր գալիս է սոցիալական վիճակից, այդ չխոսելու, վատ, նրանք ցույց չեն տվել, ամոթից երևի, նա ցույց չի տվել, որ վատ պայմաններում են ապրել, միշտ երեխային կոկիկ է բերել, ինքը միշտ կոկիկ հագնված է եկել դպրոց, եւ երբեք չենք մտածել, որ իրենք ասենք ապրում են այդպիսի վատ պայմաններով։ Ես գում եմ Սուրենի հորը, բոլորս պետք է հարգենք նրա հորը, մեծարենք նրա զինվորը, օգնենք կարծես, եւ համապատասխան ինստանցիաները պետք է զբաղվեն այդ հարցով, եթե հնարավոր է լուծել նրանց սոցիալական հարցերը։ Մինչ համապատասխան ինստանցիաները կարձագանքեն, ինչպես ասում են, մենք հույսը մեր վրա ենք դնում, եւ մեր վրա ասելով ես նաեւ նկատի ունեմ Սերժին, որովհետեւ ես բազմաթիվ արձագանքներ եմ Սերժից ստացել կիսաբաց լուսամուտների եթերներից հետո։ Ներեցություն, որ ես դրա մասին բարձրաձայնեցի, Սերժ, ես պայմանավորվել էի ժամանակին, որ երբեք չպիտի ասեի դրա մասին, բայց այսօր ստիպված եմ։ Դու բացինանից, որ հերոստատիտողն ես կիսաբաց լուսամուտների, ինչի համար շնորհակալ եմ, դու նաև ակտիվ շարունակությունն ապահովողն ես այդ պատմությունների գունավոր դառնալու համար։ Սոցիալական վիճակը դա այն չի, որ ուրեմն այս մարդիկ դաստիարակություն չեն տալիս երեխային կամ չեն զբաղում դրա համար երեխայի խոսքը վատ։ Միգուցե հենց այդ ամբողջ ստրեսն է, այդ ամբողջ սիտուացիան է, որ երեխան այդ վիճակում է, ու ինձ թվում է նույն ստրեսի մեջ են նաև ծնողները, բնականաբար, ու այդ օգնությունը հոգեբանական հենց ծնողներից է պետք սկսել։ Եվ այն քայլը, ինչ որ արեց տան հայրը, չէ՞ որ այդ միգուցե այն, որ արդեն վերջին իր ամեն ինչ փորձելուց հետո միակ վերջին կաթիլն է եղել ուշադրություն իր վրա ուշադրություն դարձնելու, եւ միգուցե չլիներ այս հաղորդումը, եթե այդ քայլը չաներ այդ մարդը։ Իհարկե պետք է անշուշտ ընտանիքին լուրջ օգնություն տալ, չգիտեմ, սենց երեխեքի վիճակը ինձ խնդրում եմ, միգուցե դուք այդի այս հիմա կնաք այս ես հիմա ասում եմ մեր քաղաքապետին, կատարվել այդ մարդը Սարգիսյան Մարտիրյան, արձագանքեք այս պատմությանը, ինչպես որ դուք արձագանքել եք բազում այն պատմություններին, որը եթեր չի գնացել, այսպես ասեմ, դուք միշտ սատարեք կանգնել այն ընտանիքներին, ովքեր իրենց կարողացել են իրենց լուրը փոխանցել ձեզ, այս ընտանիքին էլ օգնեք, խնդրեմ։ Մենք սպասենք ձեր խնդրանքի արձագանքին անպայման։ Ես համոզված եմ, որ Տարոն Մարկարյան արձագանքելու է, որ ես տեսել եմ փաստեր, դրա համար ես իմ խնդրանքը ուղում եմ Տարոն Մարկարյանին։ Լավ, մենք էլ կսպասենք ձեր խնդրանքի պատասխանին եւ կտեսնենք, թե ինչ է դրա արդյունքում լինում։ Ես գիտեք, մի տեսակ դժվարանում եմ, նույնիսկ իրավունք չեմ վերապահում ինձ այստեղ որևէ խորուրդ կամ որևէ ուղղություն տալ, որովհետեւ ամեն ինչ այնքան խորքային է ու այնքան դժվար, որ
Թերևս միայն լուրջ մասնագետները սրանով պիտի զբաղվեն։ Տիկին Մարիամ, ես ընդհանրապես ձեզ մի բան եմ մաղթում, լինել ավելի ամուր ու պինդ, որքան որ չեղավ ամուսինը։ Իսկ ձեր ամուսնուն իհարկե առողջություն եմ մաղթում։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Առողջ ու երջանիկ եղեք, բարեկամներ։ Իրականում այս վիճակը հենց այն հանգամանքի ապացույցն է, որ դանակը ոսկորին է հասնում և միայն այդ դեպքում ուշադրություն հրավիրում։ Ցավոք, այո, մենք էլ դա կարող ենք հաստել այսօրվա թողարկմամբ։ Սպասում ենք ձեր արձագանքներին ևս 060 53 13։ Առողջ ու երջանիկ եղեք, ցտեսություն։